Նեպալում բնակվող տիբեցի բախտակաները ողոգում են, որ Չինաստանի կողմից ճնշումների պատճառով նեպալի իշխանություններն ավելի են խստացնում իրենց դեմ գործող համանաֆակումները։ Կատմանդուում գործող տիբեցիների մշակութային այս կենտրոնում մարտի ամենօր ժամերով գորգեր են գործում, ինչից ստացված հասույթից օգտվում են նեպալի տիբեցիների ամենամեծ համայնքի հազարանոց անդամները։ Շահույթը գնում է դիպլոմներին եւ տիբեցի ծերերին։ Ինչպես Կենտրոնի ղեկավարն է ասում, վետերանների վիճակում բնակվող բոլոր ժողովուրդների համար չափազանց կարևոր է իրենց ավանդույթների եւ մշակույթի պահպանումը, սակայն այդ ավանդույթների պահպանումը աստիճանաբար ավելի դժվարանում Նեպալի 20 հազար թիբեցիների համար անցած մի քանի տարիներին այս երկրի իշխանություններն արգելում են թիբեցիների ամեն տեսակի հավաքներ։ Ինը սունակներից Նեպալը դատարացրել է բացստանական ինքնության քարտեր դրամադրել տիբեցիներին, ինչի հետևանքով վերջիններս ձգվում են բարձրագույն քրթություն ստանալու հնարավորունից։ Շատերն են ասում, թե այստեղ հակաչինական գործնեությունը կանխելու նպատակով Չինաստանն օգնություն է դրամադրում Նեպալին և այստեղ կատարում ներդրումներ, սակայն տիբեցիներն ունեն ազգային իրենց ցեփականությունը սերընդից սերունդ փոխանցելու ներքին կարողություն և համբերություն։ Նրանք ունեն խաղաղ եղանակով իրենց բանջատարությունն աշառնակելու պատվություն ու գիտեն, որ իրենց պատմությունը աստիճանաբար իմանալու են բոլորն աշխարում, ում իոր Չինաստանի նման հազոր երկիրն անգամ չպիտի կարողանա վերացնել այն, ինչ կոչվում է ազատություն։ Արավանեցյան Ամերիկայի ձայն Վաշինգտոնից։